Մոսֆիլմ եւ Հայ ֆիլմ կինոստուդիաների համատեղ արտադրություն։ Ոնց է կանգնել է դրամիկի զավակը, կա հերես սորավարի տեսք են թունել։ Լեզուտ կեզ քաշի բարխուդար, իշիր Դավիդ բեկին ու իրական պատվիրանը, մենք պարտավորենք նույն դրոշի տակ միավորվել։ Ռամիկ Մխիթարի դրոշի տակ։ Ուրիշ մեծանուն տոհմիկ իշխան չկա երկիրը գլխավորելու, հա՞։ Հենց ասենք ավակ իշխան պայանտորը, հենց թե գուս դու տերավետիս, որի տոհմը ծագում է մեծանուն պրոշից։ Կամ իշխան բարխուդարը։ Հայ, ես էլ եմ անվանի տոհմից, մի մորանա ավետիս։ Չեմ մորանա, բայց գահերեց զորավար պետք է լինի Մխիթարը, որովհետև ժողովուրդը նրան է համակիր և ոչ թե իշխան բարխուդարին։ Ժողովուրդ, այդ նախիրը, կճլոտների, փրչոտների, դրան ճզմել է պետք, թե չէ գլխից ծավար կծեցեն։ Ի պատիվ մեր հեռավոր ազգակցության բարխուդար, ես կաշխատեմ մի կերպ մորանալ, ինչ որ քեզնից լսեցի։ Լսիր, հայկասուն ասած ժողովուրդ, դու արժանագույնս հարգեցիր հիշատակը քո մեծանուն որդու, բայց ասել ես ժամը Դավիթ բեկի փոխանորդն ընտրելու, ում կուզեիք ընտրել ծերազատ ընկամոք, գահերեց գերագույն զորավար։ Մխիթարին, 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 մի տես ոնց են բառաչում, այդ ճորտերը ոտնատակ կտան և մեզ։ Նախիրը մնում է նախիր, նա կճխակներով կտրորի և իր Մխիթարին, այդ օրն էլ կգա։ Շատություն, գահերեց զորավար, Մխիթարին! Ֆիլմ երկրորդ, Մխիթար։ Սատար եղիր հոգուս, Մովսես, խեղթվում եմ խրովքից, ահա այն գործը, որն ինձ գրելու ոգի շնչեցիր, որտեղ պատմել եմ իսկությունն այս մեծ աղետի, և թվում է ինձ, թե գրիչս թաթախում եմ ոչ թե մրի լուծույթին, այլ արյան և արդյունքի։ Եվ կասկածում, թե արածս զուր չէ արդյոք, կարծես քայլում եմ խավարի միջով, ձերքիս մի ճրակ, որ դժնի հողմից պիտի որ մարի։ Սաթենիկ, դա ենք անթեղն է բարի, ջահն իմացությանի պետս ազգի, որ լոքսերով չէ ծեղը զորավոր։ Մոր մոգում ես իր տսմովսես,
արյուն կթափվի։ Վանիր այդ սրտամաշուկ խոհերը, տիրուհի վայելիր օրհնյալ խաղաղությունը, ահա և հասավ քաղոցը, և բերքն առատը, և շինական ներկորովալի զի մխիթարը ամուսինը քո հաղթեց մեր թշնամիներին։ Բայց ամուսինս քուն դադար չունի։ Եվ ինչու գիշեր ու ցերեկ չի իջնում թամբից։ Շրջում տեղից տեղ, ջոկատներ հավաքում, շինականներին կտրում է հողից, որդուն ծնողից, մարդուն կնոջից։ Ինչու աբեղա։ Բարձրյալի կամոք իսեր և իպետս հայրենի երկրի, որ շինականը իր մաջը բռնած խաղախ վարու ցանկանի։ Իմ գլուխը, տունն ու տեղին, ողջ կարողությունը քեզ մատաղ, տեր Մխիթար։ Բարով եք եկել։ Տեր Ամետիս։ Ընտանիքս Մխիթար։ Բարի ինձ ես։ Մայրս է, համեցիր։ Այստեղ արի։ Ինչ ես դարնալու երբ մեծանաս։ Հորդ նման հարուստ ծովդակյար, հա։ Ո, ալե խազրատ, այդ ժզե դախիտ, դերխանե բենդե, բեշոմա դորուտ պեգույամ։ Ես կեզ հետ հայի լեզվով խոսեցի, ինչի չես խոսում հայերեն։ Երեխան կեզ չի հասկանում տեր Մխիթար, նրա վարժապետը պարսիկ է։
Ում հետ ես առևտորանում? Թավրիզի, Կոստանդնուպոլի, էլ ում հետ առևտորան ես? Պղինձը դուր իչ տեղ չես տանի, ոչ մի տեղ! Թնդանոտ ենք ձուլելու պղինձ արդին. Բարխուդար, դու կաչ մարդ ես, դա ասսուներ է հայտնի, բայց որդեղ է խելքըտ։ Մեզ հարկավոր է ամենակիչը 10,000-անոց մշտական զորկ։ Օսմանլուն էլ Սիրչյանի կալ մեզ վրա, մենք նրա ատամները լավ ենք չարթել։ Գյուղերում կեղսուկները տրտնջում են եղբայրներ, զորքի մի մասը արձակենք տուն, վարող չկա, ծանող չկա, հարս կա, պսակից հետո մի գիշեր հազիվ է եղել մարդու ծոցում։ Թող գնան իրենց օջախները շենացնեն, հազքն ու տուրքն էլ պակասել է։ Բարխուդա… Բավոնց, բավոնց, տեսար ինչ ասա, մեր հազքն ու տուրքը կպակասի, թե որ զորքը ազատ չարձակենք։ Բայլումից հավակենք մեր հասկն ու տուրքը, ինչով հարստանանք, ինչով զարտանենք մեր կանանց ու աղջիկներին, ճիշտ է։ Ամեն մեկի զարտարանքը մի ողջ գնդի ռոճիկ է։ Ամեն մեկին իր պարանով խեղթի տեր գահերեց։ Մենք լավ գիտենք, Մխիթար, երկիրը միայն մշտական զորքով է կանգուն։ Եվ մեծաթիվ, կանոնավոր։ Հերիք է պարծենակ Մարաղայով, հերիք է։ Ոսմանլուն ուժեղ է, շատ է ուժեղ։ Եթե նրանք գրավեն Սյունիքն ու Արցախը, տապանակար կդնեն հայոց աշխարի վրա։ Ով ես դու? Հերումից եմ եկել։ Թող խոսենք։ Կոտ! Հա։ Ինչ լուր ես բերել? Վատ լուր էր, Մխիթար, լեզուշ չորանար, վատից էլ վատ։ Որ զորքն ավելացնենք, Օսմանլուն ավելի կկատաղի։ Բա ինչ անենք, ծնկի գանք։ Ահա! Եսպես վզներս դմենք լծի տակ։ Բանակցելու մեջ է մեր պրկությունը, հարկավոր է Օսմաններին որոշբան զիչել։ Զիչել։ Հետ ինչ ես զիչելու պղին զարդին, ինչ հողըտ, սարերը, թե մեր ազատությունը։ Մեր լրտեսը հետնեց, որ քյոպրլո պաշան գալիս է մեզ վրա։ Հիմի եղբայրներին, զորքը ցրենք և ուղարկենք տները։ Այդքան մեծ զորք զինելու համար փող է հարկավոր, տեր Մխիթար։ Մեծ միջոցներ, որտեղից ճարենք, փող չկա։ Կա։
Մեզ համար չկա ավելի թանկագին զարդարանք, քան մեր երկրի ազատությունը։ Ես իմ զարդերն եմ դնում հայոց ժողովի սպասին։ Ես էլ։ Վաղը մենք կանայքս կմեկնենք գավառները և նոր զոհաբերություններ կհավաքենք, միայն թե երկիրը պահապան ունենա։ Եկել եմ հրաժեշտ տալու։ Հրաժեշտ տալու զավակներիդ։ Եվ քեզ և նրանց, Աստծուն է հայտնի, թե մեկ էլ երբ կտեսնվենք։ Աստված զորավիկ կլինի մեզ և կգտա։ Սատենի հրաժեշտ տուր Ահարոնին, նա առավոտյան մեկնելու է ինձ հետ։ Ահարոնին։ Նոր է 15 տարեկան։ Արդեն 15 տարեկան է։ Չեմ կարող ուրիշի որդուն տանել մահու խնայելով իմը։ Դա է ճշմարիտը, սրբանուշ իմ Սաթենիկ։ Ուր է հոսում այս գետը, Սաֆարի։ Սյունիքի սիրտը իմ տիրակալ։ Ինչքան կամ ինչև այդ սիրտը։ 10 նորվա ճանապարհ իմ տիրակալ։ Ինչ խաբար ես բերել, Մուրադ։ Միրզաղան քեզ նվեր է ուղարկել, Էրմենի ղուլամներ և կուսանք, անուշ բաներ են, հավատե։ Ինչ։ Չեն ուզում ընդունել Մարկարիի հավատը, նրանք ասում են, որ հավատարիմ կմնան խաչին։ Մեզ տեղ բեր դրանց, Մուրադ։ Գուցե մեկնում եք դպոշմանել եք, դուք ջահել եք, կյանքն էլ քաղցր է, դե։ Մխիթար!
Մտիկ դուր։ Մտիկ դուր եւ լավ հիշիր։ Ռուսաց զորքերին գլխավորում է Իշխան Դալգարուկին։ Շատ բարի եւ ազնիվ մարդ է։ Շատ եւ հայոց բարեկամ։ Մեկը են քչերից, որ հասկանում է մեր ցավը։ Պատմի նրան ամեն ինչ։ Առանց մի բան թաքցնելու եւ առանց վայնասունի։ Դու բացատրի նրան։ Ասա, որ մենք Վահան ենք Օսմանլու զորքի եւ Դերբենտի միջև։ Բայց Վահանը չկռվում է։ Չկռվում է Վահանը։ Հասկանում ես։ Թող մեզ բայանդուր։ Ինչու ես եկել։ Հելքիսելու բան չունենք գոհար։ Ետ գնա։ Ինձ բան հարկավոր չէ։ Խնդիր կեր չունեմ եւ ոչ մի պահանջ։ Ուզում եմ լինել կողքիդ։ Դա դա այնպես բան չէ, որ մերժես։ Թող քեզ ծառայեմ եղջի կնոջպես, որ փևերի զարմանդի։ Ետ գնա։ Համբուրիր ինձ։ Ետ գնա։ Մնաս բարով։ Զուր ես բորբոքվում տեր ավետիս։ Ճակատ առ ճակատ չենք դիմանա։ Չէ, չենք դիմանա։ Ողեցիր Աստծուց, բարխուդար, լսեցիք։ Առաջվա մտքին եմ գահերեց, հանկարծակի պիտի վերել։ Պետք է մի բրոնզկ դառնանք, ապավինելով կամքին բարձրալի։ Մեկն ընդեմ տասի, մեկն ընդեմ տասի, ինչ կա որ։ Բղիտար, ու առաջին անգամ չի։ Հա, կրվել ենք, կրվել ենք։ Եղել է, որ երկուսով նետվել ենք 20-ի դեմ։ Բայց բայց այն օրերին մենք էինք ու մեր կյանքը որն արժեք չուներ։ Իսկ հիմա դու քո խոսքն ասա։ Դու ես կահերեց զորավարը, վճիռն էլ քոնն է, Մխիթար։ Օսմանլոյին կքաշենք մեր սարերը։ Թող գան։ Ո՞նց է։ Օսմանլուն մտնի մեր սարերը, մեր հայրենական տունը։ Թողնենք, որ պղծեն Դավիթ բեկի շիրիմը։ Ո՞վ ասաց։ Թող գան մեր կիրճերը։ Բայց թող գան մագլցելով դանդաղ։ Չենք թողնի մի գիշեր հանգիստ մրափեն։ Հացի մի պատառ անվրդով լափեն։ Բայց մինչև երբ, մինչև որտեղ, Մխիթար։ Չգիտեմ, ես եմ երկնակալը։ Մեզ հարկավոր է ժամանակ շահել։ Ժամանակն է մեր միակ դաշնակիցը։ Ha ha ha!
Հաղորդին նաև մեծը նվեզիրին, որ շարժվում եմ առանց ավելորդ աճապարանքի։ Զիսպասում եմ քոչալու զորագնդերին։ Բարեգութ եղիր և հրաման տուր, որ Ալին շարժվի չպնտած երտով։ Լեռները մտան կանհավատներին բնաջնջելով մեր ճանապարհին։ Բայց Էրմանին պոչ է խաղացնում խուսափում կռվից պահպանում ուժը։ Ակցանի բերան ընկած փուչ պոպոկի պես գյավուրը կճռնչա։ Ալլահի սիրուն, թող շտապի քոչալին։ Հարաբեք, ինչքան որ ունեք շարեք ճամբարի հանդիման, ուղտերին ու ձիերին հեռու տարեք։ Մեծ զորական է, Ալլահը վկա, ես նրան կռվիկ քաշեմ։ Փաշա! Գեղեցիկ գործ է, ոսկե ձեռի գործ։ Կուզիկ, դու փրկեցիր իմ կյանքը, ասա ինչ ես ուզում։ Քեզ վայել Թիկաչեով Իսլամի հավատավոր, բայց քո խնդիրքը թողորենքս լինի ես անգամ։ Կուզիկ, երբ որ կշտանաս է տազրելի շերպետից, դրա լեշը գյավուրներին խրգի։ Ես հինգ չոջուխի հայր եմ։ Ձեզ իսկի չարիք հարատ չկամ, տանել չեմ կարող արունը, ամեն ինչ ասի, ինչ լսել եմ և ինչ իմացել եմ, հարամ լինի խապողը կյանքը… Ում է հարկավոր քո կյանքը, ճիշտ ասա,
Ասա քաշվի ու գնա։ Ալլահիս վերևը կա։ 5 ճոճուխներից ումբրու արևը։ Երբ է քոչել միանալու Աբդուլլա Փաշային։ Հա։ Հարցնում եմ, երբ է քոչալին միանալու Աբդուլլա Փաշային։ Չգիտեմ։ Լսել եմ մենակ, որ քոչալին գալիս է օր ու գիշեր կանգ չառնելով, իսկ Աբդուլլա Փաշան մի գլուխ վրազեցնում է նրան, որ նա ավելի վրազի։ Ալլահիս վերևը կա։ Հարգի։ Ճոճուխներից Ումբրու արևը, հավատա ամեն ինչ ասի, ինչ լսել եմ, ինչ իմ ասել, հարամ լինի խապ։ Եթե նրանք միավորվեն… Հիմա հասկացանք ինչու է քյոպրուն սսկվել, սպասում են։ Հա, բա չենք թողնի, որ նրանք միավորվեն։ Չի կարելի։ Կարնես եղած զորքը ինչ որ ունենք։ Եվ կնահանջես առանց կռիվ տալու, ինչ էլ որ լինի կռիվ չտաս։ Կնահանջես մինչև հալի ձոր։ Ինչ? Մինչև հալի ձոր։ Ո՞նց։ Հետպես։ Կփակվես այնտեղ, ձմեր է գալիս։ Բա դու… Ես էլ իմ գնդով կշարժվեմ դիմավորելու քոչալուն։ Չի կարելի, որ նրանք միավորվեն։ 1000 թրով անխելքություն։ Ավելին վերստել… Բայց անխելքություն… Ավելին վերստել չեմ կարող։ Քոչալին չի սպասում ինձ, հասկացի։ Չի սպասում։ Իսկ դու, Մելիք Բարխուդար, դեպի ուր, միգուցե Հալիձոր։ Հալիձորի պարիսները անարիկ են, սպարապետ։ Մենք ընդեղ երկուսով անելիք չունենք։ Հարակել։
Հավարը հայոց եւ նկամարից եւ մի թողու անպաշտպան։ Վեր կացեք, պատվարժան հայրեր քաղաքի, բարձրյալը կների մեզ, ընդհատեք ձեր աղոթքը։ Հալիձորի պատերին միայն կանայք ու երեխեք են մնացել։ Կարծես այսօրվա կռիվը տվին։ Այսօրվանը հա, իսկ ինչ է լինելու վաղը։ Վաղը, պիտի կռվենք, իսկ ուրիշել ինչ է մեզ մնում անելու։ Պիտի կռվենք մինչև որ Մխիթարը հասնի։ Մխիթարը։ Իսկ ինչու նրանից միջև հիմա ոչ մի լուր չկա։ Ուր է նա։ Մենակ ենք մնացել և ժամ առ ժամ նվազում ենք, հալվում։ Կռվելու ենք մինչև վերջ մի իրան։ Կմեռնենք բոլորս, կջնջվենք ազգովի։ Հանուն Ռամիկի որդու, նա մեր աշխարը կխորտակի։ Հեռու մնա մեղքիչ շան լակոտ, և էլ աչքիչ չերևաս։ Գնամ, բայց իմացի դեր Ավետիս, քո խղճի վրա է մնացած մարդկանց փրկելու ճարը։
Եվ եթե դու նվիրյալ ծառան ես սուլթանի, հասիր Քոչալի, ձմեռը մոտիկ է, իսկ գյավուրները կռվում են կատաղած շեյտանների պես. Իմ զորքը բեզարել է, և գլխատում եմ ասկերներիս, որ խռովքի առաջ առնեմ. Վրազի, Քոչալի, մենք խաղք ու խայտրակ կլինենք, թե որ չկատարենք սուլթանի ֆիրմանը. Աճապարի և թողաչըտ զորացնի Մարկարեն. Զաֆարի աղա, լսում եմ իմ փաշա, Մուրադին կանչի թող գա։ Այդ մարդը ինչի՞ է հարկավոր, հովանավոր որդին բարձագույն, նրա շունչը օդը կթունավորի։ Չգիտեմ ոնց եմ համբերում քեզ, ինձ շատ են ասել, որ քո կարդացած գրքերից խելքը թռցրել ես։ Ինչ ես կարդացել ես անգամ։ Գրքերում է իմաստությունը, իմ փաշա։ Գիրքն ասում է, որ չարիկը ծնում է չարիկ, և ատելությունը ատելություն, արյունով ժողովրդին չես հարկադրի ծառայելու քեզ, բանակցելով լեզու կտիր և եղիր գտառատ ու բարի։ Եվ Ստամբուլում նստիր ծծի։ Քաղցրակտուց, սարսափն ու սուրն է պարտադրում հնազանդության և խոնարհության, մարդս դողում է և ծնգի իջնում ոչ թե գրքերիդ, այլ իմ յանիչարների, յաթաղանի առաջ, թշվառ բտամիտ։ Փառքի բարձումն ըստ իրոջ մեր քրիստոնեական, Օսմանլուն այսօր էլ անկարող եղավ ներխուժել Բերդաքաղաքն հալիձոր։ Զիանհնար է ընկճել ազատության ոգին, որ առաջնագույն կեցուցիչն է հայկազուն իմ ժողովրդի։ Ձեռքս անզոր է գրանցելու հալիձորս պաշտպանող նահատակների թիվը, որքան կանայք այրիացան և որքան մանուկներ որբացան և որքան հարսներ փակեցին հավիտյանս աչունքն իրենց իրեցյալների։ Անզոր լինելով խեղդել մեր ոգին, յուրչարը մեր ատելությամբ առմեզ ոսոխը լուրեր է ծավալում, թե իբր իմ մխիթարը պարտված է և գերի։ Մինչև վերջին ակնթարթը շնչիս քաջահավատ եմ, հարակենթան է հույսն ու ապավենը հոշոտված իմ աշխարի, իմ տերը, իմ մխիթարը։ Գոտ, եսայի։ Ես կողմերում ինչքան որ ձիեր կան, հավաքեք եմ կշեք այստեղ, դեր մութը չնկաց։ Լսում եմ, տեր բխիտար։ Մենք խաղք ու խայտարակ կլինենք, թե որ չկատարենք սուլթանի ֆիրմանը, աչապարիր և թողաչը ձորացնի Մարկարեն։ Մենք կշտապենք միավորվելու մեր փառապանց և հարգարժան Աբդուլա Փաշային, բայց տագնապը մեր մեծանուն զորականի ինձ թվում է հույս չափազանցված, ինչ խոսք լեռներում հեշտ չէ կռվելը, բայց ինչ վտանգ կարող է բերել պատառոտված և ոտաբոբիկ հայերի զորքը։ Ես լսել եմ, որ նրանց գովական զորագլուխ մխիթարը փախել է ուռուսի մոտ։ Հեռու չի փախչի,
Մենք ու ռուսին էլ կվռնդենք ծովափից։ Ասում են նա չի գնացել ու ռուսի մոտ, ու ռուսն է օգնության գալիս Գյավուրի։ Գորգի, թրի ալի ձար հայտնիր տերավետիսին, որ քոչալուն հանեցիք մեջտեղից, թող դիմանա, մենք վրա կհասնենք, դե թրի։ Ում է սերմանի շեյթանան հավատ շան ծնունդ, Մղիտարը քոչալուն ջարդել չեր կարող։ Մերնելուց առաջ խապել է միտք չունի, պաշա։ Գնաքո աչքով տես, Արաքսիապին ձերոնց լեշն է պրված։ Մխիթարը հիմա որտեղ է։
Ասա, կեզ բաց կթողնենք, և գինի կտանք, որտեղ է, հա? Կգա, կգա, պաշա, ուր որ է, կգա. Կգա? Կուզիք, պոքիր լեզուն, միայն թե չսպանես, սա դեր ալլահին պարտ կունի տալու. Ձորցիկ, մտիկ տվեք ոնց է մերնելու մխիտարի վերջին զինվորը, մյուսներին կծարում են ագրավները։ Նույն բանը սպասում է և ձեզ, եթե անավատներդ չնազանդվեք Սուլթանի աշխարակալ զորությանը, սպասելով նրանից գտություն և ներողամտություն, երդվում եմ ուրանի վրա։ Կործրել եք վախից, թե եկել եք ինձ սպանելու։ Պրգիր մեզ տերավեցիս, գլխավորի ճնչվում ենք։ Ձեր գլխավորի ես չեմ, Մխիթարն է։ Մխիթարին էլ չենք ճանաչում, վարեց մեզ է տրամիկը, կործանեց ազգովի։ Դողում եք ձեր կաշվի համար։ Տերավեցիս ճար չունենք, մեզ կկոտորեն, հողի հետ կխառնեն, մեզ չես խղճում ժողովրդին խղճամ, մանուկներին, բերխնազնդվենք, աստված խելոքի կողմն է, կհանձնենք Հալիձորը, բայց կպրկենք ազգը, Ղորանի վրա երդվեց Քյոփորլուն, Ղորանի, թրկի մեզ տերավետիս։ Դ
թող նզովյալ լինեմ հավիտյանս, բայց կփրկեմ նրանց, ովքեր ողջ են։ Դու մեզ զորավիկ չդարձար, սուրբ խաչ! Ռուսները, Ռուսները, թրիմ զավակ նրանց ընտրաշ և գրկիր հենց առաջին հանդիպողին, գրկիր հոգուտ կրակով, դե դուք էլ թրեք զավակներս. Մխիթարը! Ձերկը, պարոն գահերեց զրովար, Ռուսիան ձեզ հետ է։ Գիտեի, հավատում էինք, որ կգաք։ Հյուր եկել աշխար, ով գիտի որքան մնաց ապրելու, հոգնել եմ անվերջ ցավ ու տարապանք գրի առնելուց և շտապում եմ, երկյուղից մղված, որ չեմ ավարտի հուշամատյանս։ Եկել եմ հայտնել ու տիրուհի, տարորինակ բաներ են կատարվում այս ամրոցում, գիշերապահը պարան է տեսել պարսպից կախված, դավն է թապարում հալիձորի մեջ, գնանք քեզ և կովորդուն ես կթակցնեմ մի խուլ անձավում։ Չէ, Մովսես, Մխիթարի կինը չի լքի իր ժողովրդին, որին ողջ կյանքում ծարայեց, կկիսի նրա ճակատագիրը աստծու ցարակված։ Հարկ է, որ ինքդ գնաս։ Տիրուհի։ Իսեր երկուսիս, պահպան իր հոգուս հուշամատյանը։ Thank you.
Եղբայրներ, եղբայրներ, որտեղից եք գալիս, ինչու՞ չեք խոսում։ Ես եմ Եղիշեն, ում որ տեսնում ես փախան Քալիձորից, ես կան ես կոտորածից պրծանք։ Քալիձորից? Քալիձորն ընկավ? Քալիձորը չընկավ! Քալիձորը ծախեցին։ Չէ, Մոսես ասա, որ դա խապկանք է։ Դավեցին մեզ Մխիթար, տեր Ավետիսը, Մուսին, բղին Ձարթինը, հայրապետ Միհրանը, բացեցին դարպասը, ծշտամու առաջ։ Դավադիրներից մեկը Մելիք Բարխուդարի որդին է։ Մխիթար, դա մորանալու ցավ չէ, բայց դու ես գլխավոր հրամանատարը, զորքն սպասում է։ Հա? Ինչ պիտի անենք։ Հա, հա, ինչ պիտի անենք։ Ինչ, Նուբար։ Հա, Մխիթար։ Փրկվածներին պղնձակար պիտի տանես։ Իսկ դու, Մխիթար։ Իսկ մենք դեպի Քալիձոր։ Շղեր! Շան ծղունդներ, շան ծղունդներ, բաց թողեք, բորենի, երդվեց, երդվեց, գորանի վրա, երդվեց, հու! Երանի թե իմ պարավոր պաշան, լսել խորուրդը սիմաստուն, բայց նա հրամայեց խնայել կոտենքը, ինչպես եվ այդ գայլամոր ու նրա լակոտին, բայց մենք նրանից կդարձնենք, ուղավատ մուսուլուման, որդուն կխրենք ծրողից և կուղարկենք բարձր հողանավորության ներքո Ստամբուլ, ներ իր ինձ, սատերիք! Խիղթ իր զավակիս։ Որդ է գորուս իմ զարմանդը։ Մենք էլ ոչ ինչ չունենք։ Չէ! Չէ!
կատարիր իմ վերջին խնդրանքը, Զարմանդ։ Ներիր ինձ, սատելիկ! Մեն որ դու սրտոտ ես, սրասքերի խատուն, անվախ ես նայում մերելներին, դե նայի, լավ նայի, հետ սատկացիներ ուզում էին ճանապարը սպագել, սա է բոլորիդ վերջը, ողջ կմենան նրանք, ովքեր կընդունեն Մարգարեի հավատը. Չէ, Փաշա, դա երբեք չի լինի. Իսկ ով է ինձ խանգարելու, ռուսները? Նրանք կգան, այսօր չգան, վաղը կգան, բայց կգան, դու էլ կգնաս, եմ մեր ուզածը կկատարվի, դա է հայոց ճանապարը. Դրանք փուչ խոսքեր են, Սրասքյարի խատուն, իմ պատիվը պահիր այն մեծ ողորմածության համար, որ շնորել եմ քովորդուն։ Նա արդեն շնորյալ է, էլ չես կարող պղծել նրա հոգին, ինչպես որ չես կարող շուրտ տալ գետի հոսանքը, չէ, չես կարող։ Նա իմ գերին է, ինչ էլ որ ուզենամ, ինչ էլ որ կամենամ, կանեմ։ Մարմինը, հոգին կմնա ազատանվեր։ Փաշա! Սպանել ես, քո հարազատման կան։ Դու ուզում էիր նրան դարձնել ենիչեր, որ նա մահ սերմանի, սպանի հարազատ ցեղի մանկանցու մայրերին, արդող երկինքը ընդունի նրա անարատ հոգին։ Մայրը պարտ է, որ զավակին փրկի հավերժտանջանքից։ Ես քեզ չարաչար մահու կհանձնեմ։ Պատիվ կանես ինձ, Փաշա, ես կմիանամ իմ փրկված մանկան, օրհնյանձն իմ տեր, ես կատարեցի, ինչ կարող էի։ Գտաս սիրության խղճուկ քարոզիչ, սպանել է հարազատ զավակին, սուր տվեք դրան, թող ինքը կատարի դատը։
մեզ ներիր, եթե կարող ես Խաթուն։ Վարեք, այդ երեքին էլ, վարեք։ Տեր աստված, պրկե ազանձնիմ մեղապարտ։